Դակ մարդեք, որ զիջում եմ իմ տեղը, դեք ես որ ավում եմ։ Այո, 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 ես շատ շնորհակալ եմ։ Շնորհակալություն, ուրեմն 28-ամյա էր, երեք մահացած հղի կինը Արցախահայերի աջակցության բարեգործական ծրագրի ղեկավարն է, չգիտեմ հասցրել է այո, իհարկե, այո, եւ Սոնան իր առաջնեկին էր սպասում, վարչապետի կորտեժի վրա երթեից ենթարկված բժիշկ, ենթարկվածը բժիշկ, տրավմատոլոգ Մացակ Մնացականյանի դուստրներ։ Այո, շնորհակալ եմ, գիտեք, մենք բոլորս իսկապես շոկի մեջ ենք։ Դուք պատկերացնում եք, այս միջադեպը տեղի ունեցած լիներ 18 թվականին, երբ որ Նիկոլ Փաշինյանը հրապարակում համբուրում էր բոլորին և խոնարհվում էր բոլորի առաջ և բոլորը 3 միլիոն վարչապետեր էին, երբ որ ինքը հեծանիվի վրա, հիշում եք, հա, ժող վարչապետի կերպարի մեջ մտնելու համար, ինչ որ հեծանիվի վրա հազիվ պահելով իր հավաշարակշռությունը, հետևից էր իր լաքեիներին գցած հրապարակով, իբր ժող վարչապետը այլևս հեծանիվով է գնալու աշխատանքի, իսկ իրենց նախարարները մետրոներով գնում էին աշխատանքի, հետո այդ իբր պատահական անցորդները այդ կադրերը կսում էին, փորձելով այս ամբողջ չորսամյա ստի անբարոյականության խապկանքին տալ ժողովրդավարության իմիջ։ Պատկերացնում եք, ինչ կաներ 18 թվականին, քիչներ, անձամբ կմոտենար, կգրկեր, կտաներ, կբղավեր, իսկ պատկերացնում եք, ինչ կաներ Նիկոլ Փաշինյանը, եթե ինքը այս միջադեպը լիներ իր ընդդիմադիր պատգամավոր եղած ժամանակ, եւ ասենք Սերժ Սարգսյանի կամ Ռոբերտ Քոչարյանի Շարասյան մեքենաներից մեկը վրա երթի ենթարկեր, իդեպ կանաչ լույսի տակ հանգիստ կանգնած կնոջը, պատկերացնում եք, Նիկոլ Փաշինյանը կուզուրպացներ ազգային ժողովի ամբիոնը, միջազգային բոլոր իրավապաշտպան կազմակերպությունները իրենց բողոքի ձայնը կբարձացնեին իրավացիորեն, թե այս ինչ ա կատարվել, Նիկոլ Փաշինյանը կասեր, դուք տեսնում եք, այդ պադավատապետության ավարտը սա է, հիշում եք իր սիրած բառերից մեկն էր, պադավատապետությունը, մի մարդ, ով պադավատների քանակը, ով ծառայողական մեքենաների քանակը և գինը հասցրեց երևի Հայաստանի անկախության պատմության մաքսիմումին, իսկ պատկերացնում եք, եթե դա լիներ նախկին իշխանության ժամանակ, ինչ կանեին սորոսական իրավապաշտպան կազմակերպությունները, այո, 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 հիմա ես դիմում եմ սորոսական կույտին, եթե որևէ մի տրանսգենդերի պահպանակ գողանային, դուք ձեր բոլորը ձեր ծոցին կգրեիք, մենք բոլորս պահպանակենք և կառավարական շենքի դիմաց ցույց կկազմակերպեք, երևի դա կլիներ ամենաճիշտ գրառումը, այդ ուր եք, ձեր ձայնը չի լսվում, թե ամերիկյան դեսպանատնից ձեր վրա հերթական լապը գրանտի տեսքով չեն շպրտեր, և ձեր հումանիզմը սելեկտիվ է, ձեր հումանիզմը միայն սեռական փոքրամասնությունների, տրանսգենդերների, այո, սեռաշեղված կտրված տերերի վերաբերյալ, Լենա Նազարյան, այդ Մաշտոցի պողոտային, որ մի հատ տերև էին պոկել, այդ որ օրերով պարկել է իր տրակտորի դիմաց, այդ ես ինչի եմ քո անունը տալի, որտեղ մենակ քո անունն եմ հիշում այդ ամբողջ խաժամուժի մեջ, և հիշում եմ, թե ինչպես էիր դու Մաշտոցի պողոտայի մի տերևի համար օրերով այս դզոտով, հա, պահել տրակտորը և թուլչ էիր տալիս, որ ընդեղ ծարհանվի, և մենք էլ իրավացիորեն որպես քաղաքական ուժ պաշտպանում էինք տերևի հանդեպ քո այդ էմոցիաները, բայց ինչի ձեն չեք անում, ինչու եք լռում, գիտեք, ամենասարսափելի բանն է տեղի ունեցել, ես շատ եմ անցնում այդ փողոցով, և ի դեպ ասեմ, իր կորտեժը, իր Շարասյունը մշտապես նման վայրակ արագությամբ է գնում, և ամբողջ խնդիրը այն է, որ ամբողջ ողբերգությունը այն է, որ ոչ միայն ինքը չի կանգնել, Նիկոլ Փաշինյանը ինքը պիտի կանգներ, ինքը պիտի իջներ, ինքը պիտի մոտենար և փորձեր առաջի օգնությունը ցույց տալ, ոչ միայն վրայերթի ենթարկած մեքենան չի կանգնել, այլև նրա հետևից եկող Շարասյան մյուս մեքենաները, հա, տեսել են, որ կինը ընկած է, և միգուցե եթե կարողանային հասցնել և առաջինը իրենք օգնություն ցուցաբերել, միգուցե եւ ես չգիտեմ իր ստացած վնասվածքների չափը, բայց միգուցե եւ հնարավոր լիներ փրկել մոր կամ պտղի կամ երկուսի կյանքնել, այդ իդեպ այդ մեքենաների աշխատակիցները բոլորը ԱԾ սպաներ են, ուրեմն ես թքել եմ
ձեր բոլորի ուսադիրների վրա, դուք ձեր ուսադիրները հանեցիք, ձեր ուսադիրները արյունոտեցիք և գցեցիք Նիկոլի ոտքերի տակ, հիմա ես ձեզ հարց եմ տալիս, այդ Շարասյան մեքենաների վարորդներ, որ այդպես անցել եք հա մահացող կնոջ և պտղի դիակի կողքով, որ գնացել եք տուն, ձեր կինը կամ ձեր երեխաները ձեզ չեն ասել, պապ, ինչի չկանգնեցիր, Եվ ինչի չփորձեցիր օգնել, թե Նիկոլ Փաշինյանի մարմինը պաշտպանելը, ձեզ նրա մարմնին ոչինչ չի լինի, հանգիստ եղեք, այդ մարմինը բոլորիս պետք է ամբողջական, բոլորիս պետք է պահպանված, որպեսզի այդ մարմինը կանգնի դատարանի եւ արդարադատության առաջ։ Իրանք հուսալն էլ ասեն, իրան պիտի բանդ լինի, պիտի փոսի մեջ լինի, ինքը դի շատ երկար ապրի եւ այո, այո, ծանրները որպես ցուցանմուշ էս գամ պատմել։ Ի Նիկոլ Փաշինյանի իր ընտանիքի, իմ քայլը խմբակցության, որևէ մեկի հանդեպ, որևէ հաշվեհարդար չի լինելու, հանգիստ եղեք, մենք ամեն ինչ անելու ենք իրենց անվտանգությունը պահպանելու համար, որովհետև հասարակությունը ես անգամ առաջարկելու եմ, որ դատավարությունը, ինչպես հունական աթենքում էր ագորաներում, լինի բաց հրապարակային, իրենց բոլորին վանդակաճախ պիտի բերեն հրապարակ եւ հասարակությունը եւ հասարակության նաեւ այդ Նիկոլական հատված, դուք էլ բան չուսեք, չունեք ասելու, գիտեք զարհուրելի էր, երբ որ ես կարդում էի որոշ կանանց գրառումներ, օրինակ մի գրառում, որ երևի ընդդիմադիր ակտիվիստ է եղել, դավաճաններից մեկը պակասեց։ Ես ուզում եմ հասկանալ, դուք ընդհանրապես այո, այո, մի դավաճան պակասեց, գրել էր Միկին եւ դա շրջանառվում էր սոցիալական ցանցերում։ Մեկն էլ գրել էր, պատկերացնում եք, տարել են, երևի թե Նաիրի են տարել, որը չգիտես ինչի ասոցացվում է Բելա Քոչարյանի հետ, գրել էր, տարել են Բելա Քոչարյանի կլինիկա, դրա համար սպանել են։ Ես ուզում եմ հասկանալ, դուք ընդհանրապես մարդ եք, դուք ընդհանրապես մայր եք, ես հասկանում եմ, որ դուք Նիկոլականություն աղանդի, որը Հայաստանի ամենավտանգավոր, ամենակործանարար աղանդի ներկայացուցիչներն եք։ Ես շատ եմ աշխատել սեկտանտների հետ իմ լրագրողական գործունեության ընթացքում։ Ես գիտեմ իրենք ինչ զարհուրելի քայլերի են ընդունակ իրենց հոգևոր առաջնորդի հրահանգով։ Եթե հոգևոր առաջնորդը նրանց ասի «կեր սեփական երեխայիդ», նրանք լափելու են իրենց սեփական երեխային։ Դուք հասկանում եք, որ դուք հիմա ամենավտանգավոր աղանդի ներկայացուցիչն եք, որ Նիկոլը, եթե ձեզ ասի լափի քո սեփական երեխային, դուք խժռելու եք ձեր սեփական երեխային, ձեզ բուժել է պետք։ Ես անկեղծորեն եմ ասում, ես նույնիսկ առաջարկել եմ ընդդիմությանը այդ հատվածի, Նիկոլականության աղանդի, այդ աղանդավոր հատվածի, որտեղ այնտեղ տարբեր սեգմենտներից է բաղկացած, այնտեղ կան LGBT համայնքներ, այնտեղ կան մի մեծ խումբ աբիժնիկներ, բայց կա շատ ամենամեծ խումբը, դրանք աղանդավորներն են, ովքեր աշխատում են, գործում են սեկտայի պարզագույն կանոններով։ Եվ ես ընդդիմության առաջարկել եմ, այդ մարդկանց հետ պետք է վարվել ինչպես, ինչպես հայ առաքելական եկեղեցին աշխատում է աղանդավորների հետ, վտանգավոր աղանդներից նրանց պետք է փրկել, նրանց հոգիները դժողքում են, Նիկոլական սեկտայի, սեկտանտների հոգիները դժողքում են, այդ մարդկանց պետք է փրկել, այդ մարդկանց հետ ես ասել եմ, առաջարկել եմ ընդդիմությանը, ներգրավեք հոգևորականների, սա այլևս աղետ է, սա այլևս համազգային աղետ է, եթե Աստղի Գալեյանի, հա, Մխիթար Գալեյանի մոր, ով երեք մասնակցում էր եւ խոնարհումս Աստղիկին եւ Ալիսին եւ մեր մյուս բոլոր մայրերին, ով որդի, ովքեր որդի եւ ամուսին են կորցրել, Աստղիկի էջում մի ինչ ասեմ, մի կենթանի գրառում է կատարում, ամենազարհուրելի կին նայում ես, ֆեյք չի, նայում ես, ասենք թվում է արտաքինով ադեկվատ կին է, ես հասկանում եմ, որ այս հատվածի հետ այլևս պիտի աշխատեն հոգեբույժները, այլևս պիտի աշխատեն հոգևորական կանները, որովհետև սա շատ վտանգավոր սեկտա է, այս աղանդավորական ճահիճից մենք այդ մարդկանց հոգիները հետ պիտի բերենք, այլևս գրել, որ լավ եղավ, որ ընկավ մեքենայի տակ, մի դավաճան պակասեց, հասկանում եք, այսպես կարող է անել միայն հրեշը, իսկ մարդ կարող է հրեշ դառնալ մի քանի բերումներով, երբ որ հոգեկան շեղվածություն ունի կամ երբ որ
կործանարար, աղանդի, այնպիսի աղանդի, այո, առաքելություն ունի, այո, առաքելություն ունի, չէ, ես չեմ կարծում, որ այդ սեկտայի շարքային անդամները ինչ որ առաքելություն ունեն, առաջնորդը իհարկե ունի, առաջնորդը ունի, եւ նա հրաշալիորեն մանիպուլացնում է, եւ երբ որ նրա Նիկոլ Փաշինյանի ջնջոցներից մեկը գրում է, որ Նիկոլ Փաշինյանը իդեպ մեքենա չի վարում, հա, բայց որ մի հատ տենց իզիլիկ նկար նախ Նիկոլ Փաշինյանը վարում էր մեքենա եւ խմբագրության մեքենան հայկական ժամանակի մշտապես ինքն էր վարում, բա հիշում եք մի տարի կես առ մինչ պատերազմը մի հատ իդիլիկ նկար էր հրապարակել, թե ինչպես է իրենց ընտանիքի սիրտը ազատություն ուզում այդ ախրանաներից ոնց են հոգնել եւ թաքուն իրենք փախել են, ռույլինել նստած էր Նիկոլ Փաշինյանը, թափթփուկ որ ինչ որ բան ես գրում շեֆիտ, հա, մաքրելու համար, նախ որևէ մեկը իրեն չի ասում, որ ղեկին ինքն է եղել, բնականաբար ղեկին ինքը չի եղել, որովհետև նորին գերազանցության բարձրությունը այլևս թույլ չի տալիս, բայց ինքը պիտի վայելի այդ, ինքը ամեն օր կներեք այդ բարի համար кайֆ է ստանում իրեն բաժին հասած իշխանությունից, ինքը վայելում է, ինքը ըմբոշխնում է, ինքը զարմանում է, որ ինչպես կարող էր այս հասարակությունը, որ թվում է թե ադեկվատ, հա, փորձությունների, դարավոր փորձությունների միջով անցած հասարակությունը երկու անգամ էսպես խալվեր, մի անգամ 18 թվականին, որը կարող ենք ասել, հա, ինչ որ ալիք էր եւ այլն եւ այլն, եւ շատերս դարձանք այդ ալիքի զոհը, բայց պատերազմից հետո հունիսի 20-ին գնալ եւ նորից վստահության քվետալ այս մարդին, իրանք էլ են զարմացած։ Ես անկեղծ եմ ասում, ես երբեմն շփվում եմ, հա, իրենցից որոշների հետ, իրենք ասում են, մենք զարմացած ենք, մենք մեզանից շատերը ունեին ինքնաթիռի տոմսեր, որ պիտի գնայինք, փախնեինք երկրից, որովհետև մենք չէինք հավատում այս մարդիկ նորից գնալու եւ ընտրելու են մեզ։ Եվ եթե հարցուն եք, ուզում եի մի կարևոր խնդրի անդրադառնալ, որտեղ գյուղացիները, հա, դիմել են ինձ, ուրեմն հարգելի իմ գյուղաբնակ բնակիչներ, որ քանի օր է դիմում եք ինձ, փորձելով ասել, ինչի է մեկ կանեստր դիզվառելիքի գինը դարձել 14000 դրամ, 7000 դրամից 14000 դրամ, ես չգիտեմ, մենք գյուղատնտեսության նախարար, այդպիսի նախարարություն, տնտեսական բլոկի, նա, բայց որ արդարության լոզունգներով գալիս էիք իշխանության, այդ, չգիտեմ, հա, բոլշևիկյան հեղափոխական լոզունգներով, հողը գյուղացուն լոզունգներով գալիս էիք իշխանության, թալանածը հետ բերենք եւ արդարաբար բաժանենք ժողովրդին, գալիս էիք իշխանության, այդ մի կանեստր դիզվառելիքը, որը այսօր ավելի թանկ է, քան մի կանեստր բենզինը, որ սարքել եք 13-ից 14000 դրամ եւ ամբողջապես պարալիզացրել եք, մարդիկ չեն կա, դա անիմաստ է, նա չի կարող, այսինքն գյուղացին, այո, այսինքն գյուղացին չի կարող, նա չի կարող, նա պիտի վարի, այո, տրակտորը պիտի է դիզվառելիքով լիցքավորի իր տրակտորը, որպիսի վարի, հետո նա այդ ինչքան պիտի լինի նրա տված արտադրանքի ինքնարժեքը, որ կարողանա այդ գյուղացիական վարկերը փակել։ Հիմա ես ձեզ ասում եմ, սիրելի իմ գյուղաբնակ համայնքների բնակիչներ, այդ ձեզ, որ ասում են միջազգային շուկայում թանկացել է եւ այլն եւ այլն, ստում են ռուբլու գիննել է իջել, ռուբլինել է նվազել, դոլարնել է նվազել, եվրոնել է նվազել, այսինքն դիզվառելիքը ավտոմատ պիտի չլիներ 14000 դրամ, որտեղ սրանք դիզվառելիքը գնում են կամ ռուբլով, կամ եվրոյով, այսինքն այստեղ են ձեզ խափում, թալանում, եւ այսօր իսկապես դա ամենամեծ պրոբլեմն է, այսօր գյուղացիական տնտեսությունների մարդիկ վարկեր են վերցրել, մարդկանց հույսը այն էր, որ կկարողանան էժան պարարտանյութերով եւ հնարավորինս մատչելի դիզվառելիքով պարարտացնել իրենց հողերը, ստանալ բերք, որպիսի կարողանան այդ գյուղացիական վարկերը փակեն, այսինքն գյուղերով այսօր նորից մարդկանց սարքեցին վարկերի պատանդ, որ տները դնեն վարկերի տակ եւ գնան նորից սպառողական վարկեր վերցնեն, որպիսի կարողանան հաց գնել։ Ինչ ասեմ, սա
Աղետ է Երևանից երբ որ մենք բոլորս իջանք այդ խաչմերուկ Լեո Պարոնյան խաչմերուկ որտեղ տեղի է ունեցել այդ ողբերգությունը եւ տեսնում էինք թե ինչպես են քաղաքացիներ վերում մոմեր վարում խաղալիքներ դնում դեռևս չծնված բալիկին ես հասկանում եմ մենք բոլորս ուզում ենք այդ կերպ մեր էմոցիաներ արտահայտել բայց մենք պիտի հասկանանք որ միայն էմոցիաներ արտահայտելով հարց չի լուծվելու համախմբվել է պետք Այսօր ընդդիմությունը, ինչքան էլ որ ես քննադատում եմ ընդդիմությանը, ես իրենց ամենաարմատական քննադատողներից մեկն եմ, ընդդիմադիր բոլոր քաղաքական ուժերը, այս պահին սկսել են ապակենտրոն, բավականաչափ գրագետ, բավականաչափ համակարգված պայքար, եւ ես երևի թե առաջի անգամ զուսպ լավատեսություն ունեմ, որ իրենք չեն նահանջելու, որովհետեւ իրենք բոլորը, մենք բոլորս հասկանում ենք, մենք չենք նահանջելու, մենք բոլորս հասկանում ենք, որ սա այլ բայց մեր վերջի կռիվն է, սա կռիվ չէ իշխանության համար։ Այսօր նա, ով կասի, ես ուզում եմ լինել իշխանություն, միայն կամիկադզե, այսօր կհամաձայնվի այս ավերակների վրա թակավորել։ Այսօր այո, պետք է սմերտնիկների, մահապարտների, նվիրյալների իշխանություն, ովքեր կարողանան այս ավերը, այս փլուզումը կանգնեցնել, ովքեր կարողանան փրկել այն, ինչ մնացել է Արցախից, ովքեր կարողանան պաշտպանել Սյունիքը, Գեղարքունիքը, Արարատը, որովհետև մենք տեսնում ենք, թե ինչպես է բսկտվում եւ ինչպես է ոչնչանում մեր երկիրը։ Եվ այս հեղափոխությունը մենք շատ ենք ասում, թուրքական հեղափոխությունը իրականացրեցին եւ հիմնականում հավատացին են տգետ բան շերտը, աբիժնիկների ինչ-որ շերտը, բայց նաեւ մեկ այլ վտանգավոր շերտ կա, քաղկենի, մենք քաղաքականությամբ մտավորակ, դասախոսական կազմ, արվեստագետներ, այդ քրչոտ դերասաններ եւ այլն եւ այլն, ես կուզենայի եւ նաեւ մյուս կարեւոր շերտը երիտասարդների շատ ճիշտ էր ասած մեկը արձագանքել էր, որ իրականում շատ ամոթ է ուսանողներին, ձեր ընկերներին են տարել մորթե, դուք հանուն նրանց, հա, ձեր սերնդակիցներին, ձեր համակուրսեցներին, ձեր համադասարաններին, ձեր բակի տղաներին եւ նաեւ կոչ, այ գնահատեք այս երկու շերտը եւ նաեւ ձեր կոչը ուսանողներին։ Տիկին Թոմասյան, ես ուզում եմ հակականությամբ չենք զբաղվես քաղկենի այս ողորմելի հայտարարությունը։ Ես ուզում եմ հիշեցնել 15 թվականը, երբ որ իր մորթվելուց մի քանի ժամ առաջ կներեք որ հիշեցնում եմ այդ ցավալի միջադեպը պատմությունը մեր ամոթ ողբերգության էջերից մեկը Գրիգոր Զոհրաբը Թալյաթի հետ նարդի էր խաղում մտավորականության ներկայացուցիչ փայլուն մտավորական Գրիգոր Զոհրաբը եւ հիմա որ դուք ասում եք դե մենք մտավորականներս քաղաքականությամբ չենք զբաղվում վաղը փոխաբերական կլինի կամ ուղակի իմաստով կլինի դուք դառնալու եք թուրքական թեկուս փոխաբերական իմաստով յաթաղանի զոհը լսում էիք երեք ինչ էր ասում թուրք ազգայնական կուսակցության առաջնորդը ասում էր երբ որ կբացվի Հայաստան Թուրքիա սահմանը այդ սահմանը իրենք անվանելու են Թալյաթ Փաշայի անունով այնպես որ մտավորականներ հիշեք վաղը երբ որ ձեր Նիկոլ Փաշինյանի գրպանի օլիգարխները հա որ պրակլատկայի եւ պամպերսի բիզնես են սկսելու թուրքերի հետ ձեր ձեռքը բռնած Թալյաթ Փաշայի խաղաղասիրական միջանցքով գնալու են հերթական ցեղասպանության ինչը նշանակում մենք քաղաքականությամբ չենք զբաղվում իսկ որտեղ է այստեղ քաղաքականությունը հայրենիքը փրկելը Արցախը փրկելը քաղաքական հարց է հա ամեն մեկի լինել չլինելու հարց է այստեղ ամեն մեկի ձեր լինել կամ չլինելու հարցն է այստեղ են հարցն է որ դուր թուրքը վաղը չգա չգիտեմ Նալբանդյան հենց փողոցում բացի ձեր տան բնակարանը ձեր վզից բռնի եւ ասի դուրս եկեք եւ դուք այդ ժամանակ ինչ ասելու եք բայց հիշեք սիրելի թուրք ես մտավարոկ քաղաքականությամբ չի զբաղվում ամոթ է դուրս եկեք այդ ձեր երկու կոպեկը որ ձեր թատրոնների ձեր երգչախմբերի ձեր ֆիլհարմոնիաների վրա շպրտում են կառավարությունից դա պետական բյուջեով նախատեսված գումար է դա չեն կարող չշպրտել դա հատկացված գումար է գոնե արժանապատվություն ունեցեք ամոթ ունեցեք վաղը որ թուրքը այդ խաղաղասիրական միջանցքով եկավ եւ Թալյաթ Փաշայի անվան խաղաղության միջանցքով եկավ եւ Հայաստանը վերածեց Թուրքիայի վիլայետ դուք երևի ինչ ասեմ առավելագույնը լինելու եք Թալյաթ Փաշայի անվան ակադեմիական թատրոնի ժողովրդական արտիստներ
Et linelua zer patalogă. Ev mi coach selusan ovuțiană. Gitec, ies gitem vor meng pai luni, ieri ta sarg neluneg. Ies amaciumem hima, dezanit șaterii poharen. Ier vor hața dulavor, nevere, e vartură, ha. Idep, tahan da vor tahanej. Tete volor te așhatoh tahane. Inkna baf tahane, rovker, milionița vede așhata varțe instanum. Kara sunt ciorsorea paterazmi, masnachis tahane. Kangnețin, hing vețor, hața dularețin, porțelov zer meci. Irenți serendachițineri meci, Anca Huțean serundi meci, Artnasnel Arjana Patvuțiun, Zezanit șat căcere miațan, Zergherea cășir meți amas nuțiună, Șarun acum er tarber cafeneri, un capucino, hămelie, croasanute. Vară, et cafenere, linelu e încărchin, taliat cap gemal, pașai anvan, sărcearaner, eve suzumem tesner, tevon se gdu corinac, gemal, pașai anvan, sărcearanum, cafe cam capucino hum, noricem cărcnum, esteh, ais cam mai îndimadir liderin Sirel cam ce Sirelu harți ce. Este Robert Kocharianin, Serge Sarkisianin, Vanețianin, Ișhan Sagatelianin, Cigidem, Naira Zohrabianin, Angela Thomasianin, Sirel cam ce Sirelu harți ce. Este ci voroșmum zezanit iuracanciuri, anznacan simpațian. Este sincin cem sirum toh esin celini. Este coșichi hanut ce chechel. Vor întreg, este coșică votis sahmume cam guine durăs cigalis. Մենք հայրենիք ենք կորցնում, մենք Արցախ ենք կորցնում, Արցախը կորստյան շեմին է, ոտքի կանգնեք, հերացնենք, Հայաստանը կորստի շեմին է, հերացնենք այս իշխանությանը և ձեզ հետ միասին արդեն իրական ժողովրդավար Հայաստանում ընտրությունների միջոցով այս անգամ նաև, հա, իսկապես լուրջ բացատրական աշխատանք տանելով հասարակության Նիկոլա Ախտով վարակված հատվածի հետ նրանց հետ իսկապես պետք է աշխատեն լուրջ մասնագետներ, նրանց հետ պիտի աշխատեն հոգևորականներ, նրանց պիտի այդ աղանդավորական, միանշանակ, ես լուրջ եմ ասում, այո, հոգևորականներ առաջ եկեք, սա հոգևոր պայքար է նաև, սա մեր արժեքային համակարգը փրկելու համար պայքար է նաև, դուրս եկեք առաջնագից, հոգևորականներ, ցույց տվեք, որ մեր հավատը, որ տարիներ շարունակ պահել է պետականություն չունեցող Հայաստանը, պահել է երեսնամյա պետականություն ունեցող Հայաստանը, հիմա էլ պահելու է մեր հավատը։ Ես բոլորին կոչ եմ անում այսօր համախմբվել, հանուն ոչ թե ինչ-որ մի լիդերի կամ ինչ-որ մեկի հետևից գնալու, այլ հանուն Արցախի եւ հանուն Հայաստանի փրկության։ Եվ բարոդների, որ հիստերիայի մեջ են ընկնում, փոխանակ իրանք էլ փակեն, կանգնեն մեքենաներով ճանապարհներ, տեսա, քաշքշում եք բացի։ Իհարկե, բա այդ 18 թվականին ինչի հիստերիայի մեջ չէիք ընկնում, այդ 18 թվականին ինչի էիք տենց, ինչ ասեմ, բրնջումներով ինքնամոռաց միացել այդ ամենին, հա, թե ձեր երազանքը, ինչ ասեմ, թուրքա հպատակ լինելն էր։ Ես առաջարկ ունեմ, ասել եմ, միգուցե եւ օբյեկտիվորեն մեր հասարակության մեջ կա մի սեգմենտ, որի երազանքը թուրքա հպատակ լինելն է, ես որևէ բան չեմ բացառում, ավելին ես ուզում էի, միգուցե եւ արիան պատգամ, ես ուզում էի, չհասցրեցի իմ խորհրդարանական գործունեության վերջի շաբաթներին օրենսդրական նախաձեռնություն ներկայացնել, որ 18 տարին լրացած յուրաքանչյուր հայ ԴՆԹ-ի անալիստ է, որպեսզի մենք հասկանանք, թե այսօր մենք քանի տոկոս իրական հայ ունենք եւ քանիսն են իրական թուրքահպատակներ։ Բայց առաջարկ ունեմ նրանց համար, հիմա մարդիկ կան, տեսնում ենք, կանեք, կան չի, ասում են, հա, մենք ուզում ենք թուրքի հետ ապրել, մենք ուզում ենք ապրել Թուրքիայի, ինչի ավտոբուս, ավելի կարճ ճանապարհ կա, չէ, Խաչա Տուր Սուքյասյանին պատկանող ավիաընկերությունը Երևան-Ստամբուլ ուղիղ չվերթներ է ապահովում, ես առաջարկում եմ Թուրքի դրոշի տակ ապրել ցանկացող այդ զանգվածին, ովքերի դեպ, որոնց մի մասը շատ ծանր էին տարել ջահերով երթի ժամանակ Թուրքիայի եւ Ադրբեջանի դրոշը այրելը, որտեղ ինձ սպառնալից նամակներ էին գրում, երբ որ դա տեղադրել է իմ էջում, ոչ միայն ադրբեջանցիները, որ քեզ մորթելու ենք Եվրոպաներում, մենք գիտենք, թե դու ադրբեջանցիներն էին գնում, եվրոպական որ երկրներում եք լինում եւ Փարիզի որ հյունանոցում եք լինում, քեզ մորթելու ենք Գուրգեն Մարկարյանի նման, այլ նաեւ ես ամոթի, այսպես, հա, կոչեր էի ստանում հայերից, բա չէ կամաչում ինտելեկտուալ կին է, քեզ բարբարոսությունը, դրոշ այրելը, ինչի եք դրել, եւ ինձ գրում էին նաեւ հայ ուսուցիչներ, ես դրա համար եմ ասում, այդ մարդկանց նստեցնում ենք
Խաչատուր Սուքյասյանին պատկանող ավիաընկերության ուղիղ չվերթը, ես կարծում եմ, հա, այո, իրենց ամբողջ խմբակցությամբ եւ գնացեք, ապրեք Թուրքիայի դրոշի տակ, կամ առաջիկայում կբացվի Թալիաթ Փաշայի անվան Հայաստան-Թուրքիա խաղաղության միջանցքը, այդ ձեր խուրջիններով գաղթի նման արտագաղթեք դեպի նոր ցեղասպանություն։ Ինչ ասեմ։ Շատ լավ։ Մենք հիմա կընդմի չեք, ես երեք մենք հրապարակից էինք աշխատում, Տիկին Զորավյանը շնորհակալություն միացավ, ես ասեմ, որ Տիկին Զորավյանի եւ մուտքը եւ ելույթը շատ ամբողջությունների բաժանացավ։ Երեկվանից նաև զանգեր եմ ստանում, ես արդեն իսկ մի տեսակ պարտավորված եմ զգում նորից գնալ Ադրբեջան հրապարակ, սպասում են մեզ այնտեղ, որ ժամինեք լինելու, ես վաղը 11-ից մինչև 2-ը լինելու եմ Ադրբեջան հրապարակում, առիթից օգտվելով Տիկին Զորավյան ձեզ հարմար ժամի եւ հարմար ես էլի կգամ եւ էլի կգամ եւ էլի կփորձենք այսպես հորդորելով, իսկապես հատ-հատ աշխատելով մեր հասարակության հետ բոլորին մեջ զարթնեցնել հայի իսկապես իրական առողջություն արժանապատվությունը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ 10 րոպե ընդմիջումից հետո մենք նորից կշարունակենք մեր աշխատանքը ուղիղ եթերում։ Շնորհակալություն, որ այս ընթացքում հետևում էիք մեզ։ Ես էլ եմ շնորհակալ։